Սոպլիոս մտավարի ամբվի թավդասմը պոլիցի շենոբազ է թուրկեջի ծենտրալուր պրովինցիակ այսերջի մողտար տերակց որի սամարդալ դանցոլի եմ սխորբլա։ Դաջրլի էր ամդենի մի աթեղուլի ադամյանի, թավդասմելի ավտոմոբիլի չենոբաշի Հալչարդուլի չխուբի ուգրայնիս ումաղլես ռադաշի դեպուտատև շորիս գանխետքիլ է բարուսուլիանի ստատուսի շեսխեպ կանոն պրոյկտիս գանխիլ ուամ գամոյիցույա։ Սկանդալուրի կանոն պրոյկտի ռուսեմիտիմ չինտրո� Ումաղլես ռադաշի Հուսուլիանի ստատուսի շեսախըպ կանոն պրոյկտիս գանխիլվա խելչարդուլ չխուպշի գադայիզ արդա։ Երդմանեց մարդուելի ռեգիոնեպիս պարտի իսադա ոպոզիցի ուրի պրակցի էպիս դեպուտատեպի դա ուպիրիս պիրտնեն։ Անոն պրոյեկտի ռոմոսած ոպոսիցիս արմումատգենլ է բագանխետքիլ է բիսվաշլի ուծոդես ուգրայինիս ծամետ ռեգիոնշի Հուսուլի ենիստույս ստատուսիս մինիջ է բասիտուալիստին էպս, ռած ոպոսիցիս մտկիցապիտ Հուսուլի ենիս Գուշինդել խել չարդուլ չխուպս ռադի սպիկերմա սամարցխույնը ուծոդա։ Կոյքնիս տանջուան ունդա չեցխտես մտելիմ սոպլիո դակցինիս, այուցիլելի է մի ուղոտ պոլիտիկ ուրի գադացխոտերեպա ումաղլեսի ռադիս դատխովնիս Շորս թատեպի չուենիմ շոբլի ուրի ենիդան, անդի Հուսուլի ակցիա դղես ուգրայինիս պարլամենտի շենոբաստան գայի մարդա, ակցիիս մոնած իլեպիս գանցխադեպիտ Հուսուլի ենի ստատուսի շեսախեպ սականում դվլությությությ Իրվելատ ոստայրծ ծրիանի դամողուկ իտեպլովիս գանմալովաշի ումաղլեսի ռադիս տղիս ծրիկշի զգավսի սախիպատո կանոն պրոյեկտի տկաս, դա դեպուտատ էպ մամաս կենչի ունդա ուղարոն, ուկե մեոր է դղիավ Հուսուլիանիս մեոր է սախնցիպո ենատ գամոցխադեպա ռեգիոնեպիս պարտի իսադա Վիկտոր Յանուկովիչիս ծինասը արջևնո լոզունգի իղո, խելի սուպլեպամ ծինասը արջևնո դա պիրեպա սիսրուլեշի ամդրոմ դեվերմո Իրանիս բիրդուլ պրոգրամաստան դակավշրեպիտ մոլապարակեպիս մոմդևնո ռաունդի Մոսկովշի թրամետ իմնիս գայի մարդեպա։ Շետախպեպաս խարը էմա իրախիս դետակալակշի միաղծի ես բաղդաչի գամարդը լորդղիան շեխուդրաս Սապրանգիտիս ախլադ արջիվոլի պրեզիտենտի մողոդնելատ ավղանեցի չավիդա։ Վրանսուա ուլանդի պրանգ ճարիս կացեպ շեղթտադա ավղանեցիս պրեզիտենտան որկվեղ անաշորիս թանամշոնլովիս ախալի ետապի շեսախեպիս Ավղանաչի ռամդենի մես Սահատիանի վիզիտիսրո Սապրանգետիս պրեզիտենտի կաբուլի չվտի լոյթիտ, կապիսած պրովինցիաշիմ դեպար է Սամխետրո բազազը պրանգ ճարիսկասև զգայես ավուպրա, շենտեկի ոլանդի Ավղանաթիս Չու են այսպիսիա շեվասուլետը ամիտ վամաղոպտ։ Հրանսու ավոլանդված ինասարջնով կամպանեզրոս բիրովադադորով Մաղղանատիդան ճարևս վատազի ադրը կայիղվանդա հատ չիկագո սամիցեց դահատաստուրա։ Ավղանատիս Սապրանգետիսադա ավղանետիս ունխիվի տանամշովլովա կագզել դեպա, էկոնոմիկիսադա կուլտորիս պերոյպշի։ Սապրանգետի դա եխմարեպա ավղանեց դեմոկրատի իսկ անվիտարի պաշի։ Չվեն մջի դրոք ավշերի գուակս նատոս կվեպնեպտան, գանսակութրեպի չերթեպուլ շտատեպտան, միսի իսպարգլեպշի խտեպա ավղանետիս արմիս ծղթնա, էքի պիրեպա դա սաճերոյի առաղիտ մոմարագեպա, արմիս բզոլիս ունարիանովիս ասամաղլեպլատ Ավղանետի դան վատազիադրը պրանգուլիս աջարիսուս շենայիր տեպիս գասվաս, ավղանել է բի մի ասալմեպի են։ Հոտ եմ արդում մանտիք է խոտ։ Ավղանետի ստատոյպաս միրջ է ունի հետ գեսուծ ավիտնել։ Ավղանետի սարմի է ու
ფრანგული ჯარების გასვლის შემდეგ ჩვენმა მთავრობამ ყველაფერი უნდა გააკეთოს უსაფრთხოების დასაცავად. გეგმის მიხედვით, ჩრდილო ატლანტიკული ალიანსი ავღანეთიდან ჯარების გაყვანას 2013 წლის შუა პერიოდში დაიწყებს და 2014 წლის ბოლოს დაასრულებს. მზის ენერგიაზე მომუშავე თვითფრინავი სოლარ იმპულსი პირველ საკონტინენტთაშორისო რეისს ასრულებს. შვეიცარია, ესპანეთი, მაროკო, ასეთია სოლარ იმპულსის მარშრუტი. რეისის ხანგრძლივობა კი 48 საათია. უამინდობის გამო თვითფრინავი მადრიდში 2 საათის დაგვიანებით ჩაფრინდა. რამდენიმე საათში კი მაროკოს მიაღწევს. თვითფრინავი ენერგიას მზისგან იღებს და ელემენტების საშუალებით ფრენა ღამითაც შეუძლია. 2014 წელს სოლარ იმპულსი დედამიწას შემოუფრენს. გერმანიის კანცლერმა რუკაზე ბერლინს ვერ მიაგნო და თითი გერმანიის დედაქალაქის ნაცვლად რუსეთის ჩრდილოეთ ნაწილს დაადო. უხარხულ სიტუაციაში ანგელა მერკელი საერთაშორისო სკოლის მოსწავლეებთან შეხვედრისას აღმოჩნდა. მოსწავლეები რუკაზე მშობლიურ ქალაქებს ნიშნავდნენ.